Ինչպես ասվեց արդեն գիտեք վերջի բաժինը մեզ մոտ աղոթքի բաժին է, բայց մինչ աղոթքը մեր հայտարարությունները սիրելի քույրես եղբայրս ամեն կիրակի ժամը 12-ին քաղաքի Էջմիածին 12:00 Տերյանի 900 հասցեում հավաքվում ենք մեր Տիրոջը երկրպագելու, մեր Տիրոջը պաշտելու շաբաթ օրը քաղաքի Գյումրիում 12:00-ին խորենացի 25:02, այսպես ասեմ, որովհետև հստակ հասցեն չի բերում։ Եվ չորեքշաբթի օրվա հետ կապված հավաքվում ենք ամեն չորեքշաբթի 18:30-ին քաղաք Երևան, Գուսանշերամ 88, բայց առաջիկա երկու ծառայությունները տեղի չեն ունենա, կհավաքվենք ամսի 5-ին մեր Տիրոջը երկրպագելու եւ նաեւ իրեն մեր աղոթքներն ուղղելու։ Շատ լավ, սիրելի քույրս եղբայրս, ես չգիտեմ, յուրահատուկ կերպով եմ սիրում այս բաժինը, որովհետև համարում եմ, որ Տիրոջից մեծ ողորմություն ու հնարավորություն է մեզ, որ այսպես կարող ենք քույրեր եղբայրներով հավաքվել ու միաբանվել իմ եւ քո օգսի համար։ Եվ նաեւ մեր աղոթքով ինչու ոչ նաեւ մեր գոհությունը բարձրացնել Տիրոջը։ Եվ ես հավատում եմ, որ շատ վկայություններ են դեռ լինելու, որ այո, Տիրոջ ժողովուրդը միաբանվեց Հիսուսի անունով ու Տերը այսօր էլ շատ հրաշքներ է գործում։ Գիտեք, խոսքը քամիների մասին էր այսօր եւ շատ հետաքրքիր կերպով այսօր մի նկարի հանդիպեցի, փոթորկվող նավ էր եւ քարոզիչներից մեկը գրառում էր արել նկարի տակ, օրհնյալ լինի յուրաքանչյուր փոթորիկ, որ մեզ կհասցնի մեր փրկչի սիրո նավահանգստին։ Միգուցե շատ դժվարություններով ես անցնում, բայց թող այդ դժվարությունները քեզ այսօր քո Տիրոջն ավելի մոտեցնեն։ Վերջերս աղոթքով Տիրոջ առաջ էի ու խնդրում էի, որ Տեր, դու գիտես ամեն հոգս, դու գիտես ամեն կարիք, եւ հոգսերս ու կարիքներս քո առաջ եմ բերում, եւ Տերը սրտիս մի բան խոսեց, որ եւ հարցնում է ինչ պետք է անեմ ես։ Տերը ասեց. ես կանեմ։ Ես կհեռացնեմ քեզանից այն ինչ որ քեզանից չի, քեզանից հա, եւ կհեռացնեմ քեզանից այն ինչ որ ինձանից չի։ Ուղղակի մենք պետք է համաձայնվենք այդ փաստի հետ։ Որ այո, Տեր, ես համաձայնվում եմ, որ այն ինչ ինձանից է, խնդրում եմ հեռացրու, եւ այն ինչ քեզանից չի, խնդրում եմ հեռացրու, ես պատրաստ եմ այդ ամենին, հեռացրու ինձանից, թող քո կամքը լինի իմ կյանքում։ Այո, շատ ժամանակ դժվարության մեջ է, որ իրապես հասկանում ենք, թե ինչքան դժվար այս խոսքերն ասելը, բայց Տերը մեր հավատքն ու վստահությունն է ուզում տեսնի իր հանդեպ։ Չգիտեմ այսօր ինչ ընթացքով ես անցնում, միգուցե այո այդ փոթորիկներով ես անցնում, կյանքումդ շատ դժվարություններ կան։ Թող այդ ամենը պատճառ դառնա, որ Տիրոջն ավելի մոտենաս, Տիրոջն ավելի մտերմանաս։ Այսօր այո Տիրոջ առաջարկը հենց դա է, որ արի, եթե հոգնած ես արի, ես քո բեռները կվերցնեմ, իմ քաղցր լուծը կտամ քեզ։ Եվ մեր քույրերից, եղբայրներից կան, որ գրել են խնդրանքներ, գրել են, որ խնդիր ունեն, վախեր ունեն, տագնապներ ունեն, երկրորդ անգամ էր այդ քույրիկը այդ գրառումը անում եւ խոսքս ուզում եմ ուղղել իրեն, որովհետեւ գիտեմ, որ հետևում է։ Աստծո խոսքում մի շատ հիանալի հատված կա գրած. ով մահ, ուր է քո խայթոցը, ով գերեզման, ուր է քո հաղթությունը։ Սիրելի քույրս, եւ նաեւ քույրեր եղբայրներ ցանկացածս։ Մահը կորցրել է իր զորությունը։ Տեր Հիսուսը մահացավ, որ մենք հավիտենական կյանք ունենանք։ Եվ Տերն ասում էր, ով ինձ հավատա, թեկուզ եւ մեռնի, պիտի ապրի։ Տերը քեզ երբեք չի թողի։ Թեկուզ այս մարմնավոր կյանքում կարծես դժոխքով էլ անցնես, Տերը քո հետ է։
Տեր ամեն բան գիտի եւ ամեն բան վերահսկում է։ Ինքը Տերն է տերերի եւ Թագավորն է թագավորների, քո կյանքի։ Եվ եթե այսօր թույլ տաս, ինքը քո կյանքից կհեռացնի ամեն վախ, ամեն տագնապ, այնինչ որ իրենից չի, եւ փոխարենը կլցնի իր խաղաղությունով, իր սիրով, իր հոգով։ Եկեք գանք Տիրոջ առաջ ու ասենք այո Տեր, մենք հանձնվում ենք քեզ եւ խնդրում ենք, որ մեր կյանքից հեռացնես այն ամենը, ինչ որ քեզանից չի։ Տեր իմ Աստված, շնորհակալ ենք Հայր, շնորհակալ ենք, որ հնարավորություն ունենք քո առջևդ գալու մեր Տեր, մեր Աստված։ Դա քո մեծ սերն ու շնորհն ու ողորմությունն է մեզ Տեր, որ տվեցիր մեզ այդ հնարավորությունը Տեր իմ Աստված։ Այո, շատ անգամներ անարժան ենք գտնվում Տեր, բայց դու ներում ես Տեր։ Քո սիրովդ ես ծածկում մեր կյանքը Տեր եւ մեզ եւս մեկ անգամ հնարավորություն ես տալիս, օր ես տալիս ապրելու եւ քո առաջ գալու, երևալու Տեր իմ Աստված։ Եվ ահա քո ժողովուրդը քո առջև է Տեր։ Մենք ապաշխարությունով ենք գալիս քո առջև եւ խնդրում ենք, որ ներես մեզ Տեր, որ շատ անգամներ փորձում ենք մարմնավոր լինել Տեր։ Ասում ենք այո Տեր, խնդրում ենք, որ հեռացնես Տեր այն ինչ որ մեզանից է Տեր։ Այն ինչ որ քեզանից չի Տեր իմ Աստված, խնդրում ենք, որ հեռացնես մեր կյանքերից Տեր։ Եվ խնդրում ենք քո աստվածային կամքովդ լցնես Տեր։ Այո, քո տաճարը բացարձակ չի կարող կապ ունենալ կուռքերի հետ։ Դու ես մեր միակ հույսը Տեր։ Մենք քո առաջ ենք եկել եւ քեզ ենք աղաղակում Տեր իմ Աստված։ Մենք ամեն բանից առավել քեզ ենք ուզում մեր կյանքերում Տեր իմ Աստված։ Մեզ պետք չեն լուծված խնդիրներ առանց քեզ Տեր։ Մեզ պետք չեն դրախտ քո բացակայությունով Տեր իմ Աստված, դու ես մեզ պետք Տեր, քո ժողովուրդը քեզ է կանչում Տեր, աղաղակում ենք քեզ, եղիր մեր կյանքերում Տեր իմ Աստված, քո սուրբ հոգովդ լցրում մեր կյանքը Տեր, խնդրում եմ յուրաքանչյուրի կյանքը քո սուրբ ներկայությունովդ լցնես Տեր իմ Աստված, քո կամքովդ, քո արքայությունովդ լցնես Տեր, մեզ թուլության հոգի չտվեցիր Տեր, մեր հաղթության հոգի տվեցիր Տեր, որ Հիսուս անունով հաղթողներ լինենք այս աշխարհում Տեր իմ Աստված։ Եվ շնորհակալ ենք Հիսուս անվան համար Տեր, այդ միակ անվան համար, որ փրկության է տանում մեզ Տեր իմ Աստված։ Շնորհակալ ենք զորության համար Տեր, որ տվեցիր քո ժողովրդին։ Եվ խնդրում ենք, որ ավելիով զորացնես Տեր, որ այս ժամանակավոր ընթացքը կարողանանք անցնել Տեր իմ Աստված։ Անցնել որպես քո զավակներ Տեր, որ քո սիրտը, քո աչքը տեսնի եւ սիրտդ ուրախանա Տեր իմ Աստված, որ քո անունը փառավորվի Տեր մեր ապրած կյանքով։ Խնդրում եմ այն եղբորս քրոջս համար, ում կյանքում վախեր ու տագնապներ կա Տեր իմ Աստված, դու հաղթել ես ամենը Տեր, եւ մահը կորցրել է իր իշխանությունը Տեր իմ Աստված, եւ այդ հաղթությունը տվել ես մեզ Տեր, թող այդ գիտակցումը գա իրենց կյանքում Տեր եւ իրենց մտքից հեռանա ամեն հարցակում թշնամու Տեր։ Հիսուսի անունով թշնամին տեղ չունի Աստծո ժողովրդի կյանքում։ Շնորհակալ ենք Տեր իմ Աստված։ Խնդրում եմ այն հիվանդների համար Տեր, որ իրապես կանչում են քո անունը, աղաղակում են քեզ Տեր։ Խնդրում եմ ձեռքդ մեկնես, գերբնական կերպով հպվես Տեր։ Մենք քեզ ենք հուսացած Տեր եւ գիտենք, որ քեզ համար ոչինչ չկա անհնարին Տեր իմ Աստված։ Թող ամեն հիվանդ բժշկվի Տեր, որ քո անունը փառավորվի Տեր իմ Աստված, որ մարդիկ գան կանգնեն այստեղ եւ ասեն, որ դա դու էիր, որ դու միջամտեցիր, որ դու անհուսությունից հանեցիր, որ դու բժշկեցիր, որ քո անունը փառավորվի Տեր։ Խնդրում եմ մեր ողջ ընթացքի համար, մեր հոգևոր կյանքի համար Տեր, որ յուրաքանչյուրից տաս իմաստություն Տեր, քո հոգովդ լցնես, որ քո հոգովդ շարժվենք Տեր, որ միայն եւ միայն քո անունը փառավորվի, որովհետեւ դու միակն ես, որ արժան ես այդ փառքն ընդունելուն։ Այր որդի եւ Սուրբ Հոգի։ Ամեն։